հակիրճ կարող եմ ես ներկայացնել այս մի մասը, մյուս մասը պարոն Ստեփանյանը կարող է ներկայացնել։ Նախ նշեմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներ մենք այցելել ենք 120 000 պատճառ կոալիցիայի հրավերով աջակցությամբ և ԱՄՆ հայ իրավաբանների միության հրավերով ու աջակցությամբ երկու հատված ուներ մեր այցը։ Առաջին հատվածը Լոս Անջելեսի այցն էր, որը ԱՄՆ հայ իրավաբանների միության հրավերով ու աջակցությամբ էր տեղի ունենում, այնուհետև Վաշինգտոն և Նյու Յորք 120 000 պատճառ կոալիցիայի աջակցությամբ, որտեղ գործուն մասնակցություն ունեցել են ԱՄՆ հայ դատի հանձնախումբը և Թուֆենկյան հիմնադրամը, իհարկե մի շարք այլ կազմակերպություններ ևս աջակցել են, բայց սրանք հիմնական կազմակերպություններն էին, և շնորհակալություն բոլոր գործընկերներին այս հնարավորության համար։ Ես հաճիրճ կներկայացնեմ Լոս Անջելեսի և Նյու Յորքի այցի վերաբերյալ որոշ մանրամասներ, իսկ Վաշինգտոնի մասը արդեն պարոն Ստեփանյանը կներկայացնի։ Լոս Անջելեսում, ինչպես նշեցի, ԱՄՆ հայ իրավաբանների միության հրավերով այնտեղ էինք և մասնակցեցինք միության 35-րդ ամենամյա համաժողովին, ներկայացրեցինք Արցախի ժողովրդի ցեղասպանությունը, եղելությունը ինչ է տեղի ունեցել, այս իրավիճակը, ներկայում ենք ինչ քաղաքական, իրավական, մարդասիրական իրավիճակ ունենք, և մեր պատկերացումները, մեր մոտեցումները, թե ինչ ռազմավարությամբ պետք է առաջ գնանք, ինչ նպատակներ պետք է մեր առջև դնենք, և կարճաժամկետ, և երկարաժամկետ, և սփյուռքը և սփյուռքյան կազմակերպությունները ինչպես կարող են աջակցել մեզ։ Գլխավոր ասելիքները մի քանի կետով կարող եմ նշել, այն է, որ մեր հավաքական վերադարձի իրավունքը պետք է իրացվի, դրա համար անհրաժեշտ պայմաններ պետք է ստեղծել, որի ուղղությամբ բնականաբար բոլորս ասելիքներ ունենք, և այստեղ կարևոր է նաև Հայաստանի Հանրապետության պաշտոնական դիրքորոշումը, որ պետք է Հայաստանի Հանրապետությունը պատասխանատվություն ստանձնի մեր հավաքական վերադարձի իրավունքի իրացման հետ կապված և անհրաժեշտ պայմաններ ստեղծելու հետ կապված։ Նաև ադրբեջանական ցեղասպանական ռեժիմի պատասխանատուներին պատասխանատվության ենթարկելու, միջազգային պատասխանատվության ենթարկելու հարցերն ենք բարձրացրել, միջազգային հետաքննություն կամ ադրբեջանի պետության և կոնկրետ անհատների դեմ պատժամիջոցներ, և մշակութային ժառանգության հետ կապված հարցեր ենք բարձրացրել և քննարկել տարբեր կազմակերպությունների հետ, և իհարկե մի շարք այլ հարցեր, որոնք մարդասիրական խնդիրների լուծմանն են առնչվում, և այլ առնչվող կարճաժամկետ, միջնաժամկետ հարցեր։ Այս տեսանկյունից կարևոր էր նաև ոչ հայկական շրջանակների հետ մեր շփումները, այդ թվում Promise Institute-ի, Խոստում Ինստիտուտի, UCLA-ի ղեկավարության հետ մեր քննարկումները, մարդու իրավունքների պաշտպանության հետ կապված, միջազգային ատյաններում մեր իրավունքների պաշտպանության մեխանիզմները ինչպես կարող ենք իրացնել և այլն, և նաև կարևոր այցեր USC-ի ՇՈԱ հիմնադրամը, որը ցեղասպանագիտության ուղղությամբ մասնագիտացված և շատ մեծ բազա ունի Հոլոկոստի և մի շարք այլ ցեղասպանությունների, այդ թվում հայոց ցեղասպանության վկայություններ հավաքագրելու հետ կապված, և նաև իրենց հետ որոշակի քննարկումներ ունեցանք փորձի փոխանակման տեսանկյունից, ինչպես կարող ենք մենք օգտագործել իրենց փորձը, իրենց մեթոդաբանությունը։ Կարևոր էր Լոս Անջելեսում նաև Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի նախագահի հետ հանդիպումը, Փոլ Գրիգորյանի, ում հետ որոշակի հարցեր քննարկեցինք, թե ինչպես կարող է Լոս Անջելեսը և անձամբ պարոն Գրիգորյանը աջակցել մեզ, և կարևոր հանդիպումներից, միջոցառումներից մեկն էլ Գլենդելի քաղաքային խորհրդում մեր հյուրընկալությունն էր, այնտեղ ելույթներ ունեցանք
իրավիճակը ներկայացրեցինք խորհրդի նիստում եւ հենց մեր մասնակցությամբ, մեր ներկայությամբ բանաձևի նախագիծ ներկայացվեց, որը հետագայում, եթե չեմ սխալվում, մոտ 1 շաբաթ առաջ ընդունվեց արդեն Գլենդելի քաղաքային խորհրդի կողմից, շատ հստակ ուղերձներով Արցախի ժողովրդի ցեղասպանությունը դատապարտելով եւ նաեւ կոչ անելով Ամերիկայի ղեկավարությանը համապատասխան պատժամիջոցներ կիրառել, մարդասիրական աջակցություն ցուցաբերել Արցախի ժողովրդին եւ ապահովել Արցախի ժողովրդի վերադարձը, անվտանգ արժանապատի վերադարձը իր հայրենիք։ Հակերջ երևի այսքանը Նյու Յորքի հետ կապված 1-2 բառ ուղղակի նշեմ, որ այնտեղ համայնքային շրջանակների հետ էլ հանդիպումներ ունեցանք հայ համայնքի հիմնական կազմակերպությունների ղեկավարության հետ եւ նաեւ ՄԱԿ-ում մի քանի պաշտոնյաների հետ որոշակի հանդիպումներ, քննարկումներ ունեցանք եւ որոշ միջազգային իրավապաշտպանական մարդասիրական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ շփումներ ունեցանք, ներկայացրեցինք իրավիճակը եւ մեր ակնկալիքները, մեր պատկերացումները, թե ինչպես իրենք կարող են օգնել մեր իրավունքների ու շահերի պաշտպանության հարցում։